Բարի երեկո սիրելիներ, եկեք միասնաբար դերունական աղոթքով սկսենք մեր այս երեկոյի սերտողությունը։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերգինս է սուրբ եղիցի անուն քո, եկես է արքայություն քո եղիցին գամ քո, որպես հերգինս եւ հերգրի։ Ըզհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբարդիս մեր, որպես մեկ թողունք մերոց բարդաբանած։ Եվ մի դանիլս մեզի փորձություն այլ բրգյազ մեզի չարեն, զիկոյ արքայություն և զորություն և հարկ, հավիդյանս հավիդենից ամեն, իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն, սպարիս խորհել և խոսել և կործել առաջի քո համենայն ժամ, իչար խորհրդոց իպանից և իքործոց բրգյազ մեզ, և ողորմյա քո արարածոց և մեզ բազմամեղացս, ամեն։ Մեր աղոթքը շարունակենք սիրելիներ 145-րդ Սաղմոսով։ Պիտի փառաբանեմ քեզ իմ թագավոր Աստվածս, քո անունդ պիտի օրհնաբանեմ հավիտյանի հավիտյան։ Պիտի օրհնաբանեմ քեզ ամեն օր, մեծ է Տերը եւ ամեն օրհներգության արժանի։ Անչափելի անոր մեծությունը, բոլոր սերունդները պիտի փոխաբանեն ըրածներդ Տեր, պիտի պատմեն հզոր գործերդ։ Փարեկուտ և ողորմած է Տերը, համբերադար և սիրով լեցուն, բոլորին հանդեպ բարեհաճ է Տերը, իր քտությունը կդարածե իր բոլոր արարածներուն վրա, թագավորությունդ բոլոր ժամանակներուն համար է, և դերությունդ բոլոր սերունդներուն համար, Տերը հավատարիմ է իր բոլոր խոստումներուն մեջ, նախանցախնդիր է իր բոլոր գործերուն մեջ, Տերը արդար է իր վարմունքի մեջ, Դերը մոդիկ է անոնց, որոնք իրեն գաղոթեն, բոլոր անոնց, որոնք իրեն գաղոթեն անգեղծությամբ։ Անիկա իր մի ագնացողներուն փափակը կգադարե, անոնց աղոթքը կլսե և կփրկե զանոնք։ Դերը կպահե բոլոր զինք սիրողները, մինչ գորուստի կմատնե բոլոր ամպարիչները։ Սիրելիներ, այսօր մենք նույն այս հավատքով, նույն այս վստահությամբ մեր աղոթքը բարձրացնենք այն Տիրոջ, որ հավատարիմ է իր տված խոստումներու մեջ, այն Տիրոջ, որ կլսե բոլորին աղոթքները, որոնք իրեն գաղոթեն անգեղծությամբ, մեր աղոթքը բարձրացնենք այն Տիրոջ, որ քութով, ողորմությամբ, բարեհաճությամբ կսպասե մեզ մեր յուրաքանչյուրը։ Իր սերը կդարածե յուրաքանչյուրին, մանավանդ անոնց, որոնք անգեղծությամբ իրեն կդիմեն։ Բայց և այնպես նաև զգուս չլանք այն Տիրոջմեն, որ նաև նախանցախնդիր է, հծախնդիր է, արդարադատ է իր վճիրներու մեջ, և ինչպես Սաղմոսներու մեջ գրված է, գորուստի կմատնե նաև ամպարիչները։ Ուստի այս երկու երևույթները իմդի ունենալով մեր աղոթքը բարձրացնենք առ Աստված, իր ողորմությունը խնդրենք, առավել ևս մանավանդ այս օրերուն, որ օգնե մեզ իբրև անհատ, իբրև ժողովուրդ, իբրև ազգ, իբրև եկեղեցի, օգնե մեզ, որպեսզի կարենանք այս դժվարին պայմանները իր առաջնորդությամբ հաղթանակած հասնելու մինչև իր ավարտին։ Ուստի եկեք բոլորս ուր որենք, ինչպիսի պայմաններու մեջ որենք, որտեղ պայմանները իրենք չեն, որքանալ պայմանները իրենք կբարդատրեն, բայց պայմաններն ու գացությունները ոչ մեկ արգելք կրնան հանդիսանալ մեր կապը, մեր հավատարմությունը, մեր հնազանդությունը, մեր սերը կապվածությունը Աստուծո հետ ունենալու։ Ուստի եկեք մեր աչքերը բարձրացնենք առ Աստված, մեր աղոթքները բարձրացնենք առ Աստված, իր մեջ խնդրելով ողորմություն, իր մեջ խնդրելով ուժ, կարողություն, համբերություն, խաղաղություն, սեր, համերաշխություն, իր ներկայությունը, որպեսզի ոչ մեկ բան կարենա
մեզ իր սերեն աշնի։ Հիշենք մեր աղոթներում մեջ նահատակ ու քաչարի մեր զինվորները, հիշենք անոնց ծնողները, հարազատները, բարակները, որպեսզի Աստված անոնց հոգիները լուսավորե, իսկ մնացողած համբերություն, մխիթարություն դա, իսկ մեզի որպես եկեղեցի ուժը դա, շնորհքը դա, որպեսզի մենք գալ մեր բարի պատերազմը պատերազմենք, հավատքը պահենք, ընթացքի իր ավարտին հասցնենք, որպեսզի արժանի ելանք արդարության պսակին։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, ամեն ասու երորդություն դուր աշխարհիս խաղաղություն եւ վատած բժշկություն ննչեցելոց արքայություն արի Աստված հարցն մերոց որ աբավեր ես նեղելոց դեր ողորմյա, դեր ողորմյա, Հիսուս փրկիչ մեզ ողորմյա։ Արի Աստված հարցը մերոց, որ աբավեն ես նեղելոց։ Այո, ով երկնավոր հայր, մոտեցիր, եկուր, քու դված խոստումիդ համաձայն, որովհետև նա էլ տուն նեղյալներուն, դժվարությանց մեջ եղողներուն, դժբախտներուն, հիվանդներուն, զրգյալներուն,
ապավեն ես, հույս ես, փրկություն ես։ Մեր աղոթքը կբարձրացնենք քեզի հույսով եւ վստահությամբ, որ դու կլսես բոլորին աղոթքները, մանավանդ անոնց, որոնք անգեղծությամբ քեզի կդիմեն։ Մեր աղոթքները կբարձրացնենք քեզի այն հույսով եւ հավատքով, որ դու քո ողորմությամբ եւ կտությամբ կգնայիս քեզ սիրողներուն։ Մեր աղոթքը եւ խնդրանքը կբարձրացնենք քեզի եւ քեզ մենք կխնդրենք ողորմություն, քեզ մենք կխնդրենք ուժ, կարողություն, համբերություն, իմաստություն եւ քեզ մենք կխնդրենք արդարություն այս անարդար աշխարհի մեջ, այս եղբայրսպան աշխարհի մեջ, որ մարդկությանը սկիզբին օրենը սկսյալ, գային ապել օրերեն, եղբայրսպանության, եւ այսօր նույն վիճակը կշարունակվի։ Պատճառ, որ մարդկությունը հեռացած է քեզ մեզ։ Բայց դակավին կան մարդիկ, որոնք քու սերդ կվայելեն, քու սիրովդ կառաջնորդվին, եւ անոնց աղոթներն է, որ դու կլսես, որոնք անգեղծությամբ քեզի կդիմեն օգնության։ Այսօր մենք ազգովին քեզի կդիմենք օգնության։ Այսօրվա մեր երիտասարդները, որոնք պատերազմի թաշտի մեջ քեզի կդիմեն օգնության։ Ինչպես անցյալին Դավիթ քեզի դիմեց օգնության, Փղշտացի Գողիաթին դեմ պատերազմելու ժամանակ։ Հասիր մեզ օգնության, որովհետև դու ես միակ մեր ապավենը, հույսը, փրկությունը, վահանն ու ամրությունը։ Կաղոթենք եւ քեզ մենք կխնդրենք, որ մեր երիտասարդ Քաչարի նահատակ զինվորներու հոգիները լուսավորես քո արքայության մեջ։ Կխնդրենք քեզ մեզ, որ մխիթարես, զորացնես բոլոր այն զնողները, հարազատները, բարականները, ազգականները, որոնք իրենց զավակը, իրենց ամուսինը, իրենց մեկ բարական պատերազմի թաշտի մեջ իբրև նահատակ ընծայեցին։ Մխիթարե մեզ իբրև ազգ, զորացուր մեզ իբրև ժողովուրդ, միապանե մեզ քու սիրովդ եւ խաղաղությամբդ, որտեւ այս դժվարին պայմաններում մեջ դակավին բաժանումներ կան մեր մեջ։ Այս դժվարին պայմաններում մեջ, որ թշնամին կհարցակի, դակավին ադելություն կա մեր մեջ, թշնամություն կա մեր մեջ։ Թող որ քու սերդ, քու խաղաղությունդ, այլ խոսքով քու ներկայությունդ թակավորե մեր հոգիներեն ներս, որպեսզի մեզ մե հերու մնան բոլոր տեսակի ադելությունը, թշնամությունը, նախանցը, փառությունը, վրեժխնդրությունը։ Որտեւ այսօր ազգովին կգոդորվինք, այսօր ազգովին պատերազմի թաշտի մեջ ենք, եւ թշնամին ամեն ինչ կնե, որպեսզի մեզ հերացնե մեր հավատքեն, բայց ոչ, ինչպես մեր նախնիները ասին, մեզ ով կրնա մեր հավատքեն հերացնել, ոչ հուրը, ոչ սուրը, ոչ մեկ բան, բայց զորացուր մեզ, հաստատուն բահե մեզ, որպեսզի հավատարմությամբ եւ հնազանդությամբ մենք ալ բահենք մեր կապը, մեր հավատարմությունը, մեր հնազանդությունը քեզ հանդեպ։ Տեր Հիսուս Փրկիչ, ինչպես աշակերտներուց զորացուցիր, մեզ ալ այսօր զորացուր։ Սուրբ Հոգի, ինչպես առաքյալները լեցուցիր շնորհներով, մեզ ալ լեցուր այսօր նույն շնորհներով, որպեսզի կարենանք ոչս էլ
չարիքին, է դուր մեզի զորությունը, թուն բادرազմիր մեզի հետ, մեր փոխարեն, որպեսզի արմատախիլ ունես այդ չարը եւ այդ չարիքն ու չարությունը։ Եվ այս բոլորը, որովհետև դու համբերադար ես, արադակուտ ես, ողորմած ես, բարեհաճ ես, բոլոր արարածներու նկատմամբ։ Չես ուզեր մեղավորի մահը, այլանոր թարցը եւ բռնությունը, բայց նաեւ արդարորեն գտադես ու մանավանդ ամբարիշնալ գորուստի կմատնես։ Բահեմ ես քո այդ հավատարմության մեջ, բահեմ ես եւ մենք միշտ փառավորենք քո սուրբ անունդ Հավիդյանի միջև Հավիդյանս։ Ամեն։ Բարի երեկո սիրելիներ, ուր որեք, ինչպիսի պայմաններում մեջ որեք, թող Աստծո օրհնությունը մեր բոլորին հետ, Աստուծո խաղաղությունը մեր բոլորին հետ, այնպես ինչպես ինք խոստացավ, ես ցեզի հետ եմ, ուր որեք, ես ցեզի հետ եմ մինչև աշխարհի վախճանը։ Այս վստահությամբ, այս քաջությամբ, այս մտքերով առաջնորդվենք, շարունակենք մեր այս կյանքը երկրավոր, բայց նաև ժամանակավոր, իմդի ունենալով միշտ Աստծո տված խոստումը, Քրիստոսի տված խոստումը, որ ցեզի համար տեղ են պատրաստած, ցեզի համար արկայություն են պատրաստած։ Եվ երևաբար պատերազմինք այս բարի պատերազմը, պատերազմինք, բահենք մեր հավատքը, ավարտենք ընթացքը, կարենանք արժանի դառնալ այդ արկայության։ Եվ այդ մտքերով նաև կարդանք Աստվածաշունչ մատյանը, այդ մտքերով նաև կարդանք մեր այսօրվան հատվածը Դանիելի մարգարեության։ Եվ պատահական չէ, սիրելիներ, դեպքեր, որոնք կպատահին, պատերազմներ, որոնք տեղի կունենան, որքան անոնք մարդկային մտքի հղած կլան, որքան այդ պատերազմները մեծ պետություններու ծրագիրները լան, բայց այդ բոլորի մեջ տեսնենք նաև Աստծո ծրագիրը, այդ բոլորի մեջ տեսնենք Աստծո ներկայությունը, այդ բոլորի մեջ տեսնենք Աստծո մատը, եւ հիմա պիտի ասեք, ինչ կապ ունի պատերազմի մեջ տեսնել Աստծո ներկայությունը։ Ինչպես հաշտեցնենք, եթե նույնիսկ կարելի եղավ Աստծո ներկայությունը տեսնել, Աստծո մատը տեսնել, բայց ինչպես հաշտեցնել այս երկուքը, մեկ կողմը պատերազմ, մյուս կողմը Աստծո ներկայություն։ Եթե Աստծո ներկայությունը կա, պետք է թատրի այդ պատերազմը, չէ՞։ Եթե Աստծո ներկայությունը կա, պետք է խաղաղություն դիրը, չէ՞։ Բայց մենք կմոռանանք նաև մյուս երեսը։ Աստծո ներկայությունը տեսնել, առավել եւս Աստծո տված պատգամը լսել։ Եվ այդ է որ կփորձեն նաև Աստվածաշունչ մատյանը մեզի սորվեցնել։ Եվ մենք եթե անցնող շաբաթներու կամ ամիսներու կամ ամբողջ տարվա ընթացքին փորձեցինք տեսնել Երեմիայի մարգարեությունը, եւ այնտեղ Աստված ինքը ներկայացուց, որ այս պատերազմները ինչու են որ ցերկլվում պիտի կան։ Ճիշտ է, որքանալ Նաբուկոդոնոսոր թագավոր հասկացողությունը, անձը, մարդը, ընչաքաղցը, դիրելու, բռնադիրելու, հափշտակելու, գողոպտելու, գոդորելու եւ իրը դարձնելու շրջանի պետությունները, շրջանի ժողովուրդները եւ հողատարածները, ինչպես որ այսօր է բարական, չէ՞։ Բայց եւ այնպես Աստված գոպտագործի այդ բոլորը իր ծրագիրը իրականացնելու համար։ Եվ adorable սիրելիներ, պատմությունը մինչև վերջ կարդանք։ Պատմությունը միայն չկարդանք առաջին բաժնով, պատմությունը միայն չկարդանք երկրորդ բաժնով, այլ ամբողջությամբ կարդանք պատմությունը։ Պատմությունը միայն չկարդանք այդ գոդորածի բաժնով, այլ նաև կարդանք Նաբուկոդոնոսոր թագավորի տեսած երազով, նաև կարդանք այդ երազի բացատրությամբ, նաև կարդանք այդ երազի բացատրությունեն հետո Նաբուկոդոնոսորի գեցվածքով։ Ահա այն ադեն է, որ ամբողջական պատկերը ունենանք, թե ինչու սկսավ այդ պատերազմը, ինչ էր դրդապատճառը այդ պատերազմին, եւ այդ պատերազմի մեջ նաեւ Աստծո մատը ուր էր եւ ինչպիսին էր որ գործեր։ Adorable մենք երկը փորձեինք սերտել Երեմիայի մարգարեությունը եւ այնտեղ Աստվածին գոպտագործեր Նաբուկոդոնոսորը։ Նաբուկոդոնոսորը առանց գիտակցելու, որ ինքը գոպտագործվի,
Նաբուկոդոնոսորը առանց գիտակցելու, որ իր ռազը նաև պիտի համապատասխանի Աստծո մեծ ծրագրին։ Նաբուկոդոնոսորը կարծեց, որ իր ծրագիրն է, որպես թագավոր, որպես բռնադեր, որպես բռնական, իր ծրագիրն է, որ գողոպտե, իր ծրագիրն է, որ գոդորե, իր ծրագիրն է, որ հափշտակե, երկիրներ քրավե եւ իրը դարձնե։ Իր ծրագիրն էր։ Բայց եկեք տեսեք, որ Աստծո մատը կար, որանով օգտագործելու այդ արիտ այդ երևույթը թաստիարակելու համար իր ժողովուրդը այս անգամ, Իսրայելի ժողովուրդը այս անգամ։ Եվ իր ժողովրդի թաստիարակությանը մեջ են նաև թաս մտալու, թաստիարակելու շրջանի ապրող ժողովուրդներուն համար։ Եթե իր ժողովրդին այսպես հրավ, ուր մնաց նաև այն ժողովրդին կամ այն ժողովուրդներուն, որոնք տակավին զինքը չեն ջանչտար։ Բայց նաև բահը պիտի կար այս անգամ Աստծո թաստիարակությունը, որուն նույնիկը Նաբուկոդոնոսորին։ Եվ այս բոլորը ինչ ցույց կտան։ Այս բոլորը ցույց կտան, որ Աստված ինք է նախախնամողը, Աստված ինք է դերը, ոչ միայն ասամ ոչ ստեղծագործության, այլ նաև մարդկային պատմության, մարդ Արարածի պատմությունը, որ մարդը ինքը կգերդի այդ պատմությունը, իր կյանքով պատմություն կգերդվի, չէ, բայց նաև այդ պատմության մեջ դերը, դիրությունը, ամեն ինչը Աստծո պատկանի։ Եվ ադորամարալ, եթե Նաբուկոդոնոսորը երազը տեսավ, այդ երազը իրեն դրվեցավ, ինչ պատճառներով, մտքի մտահոգությամբ, ծրագիրներու հետ կապված, հետոն ինչ պիտի ելնա, վաղը ինչպես պետք է ելնա, ինչպիսին պետք է ելնա, այդ բոլոր հարցաթումներով իր մտքի մեջ, իր տեսած երազով եւ այդ երազի բացատրությամբ, Դանիելը պիտի կար եւ պիտի ասեր Նաբուկոդոնոսոր, մեկ բան իմացիր, որ քու թագավորությունը վերջ պիտի գտնե, քու թագավորությունը վերջ պիտի գտնե, եւ ոչ թե միայն քու թագավորությունը վերջ պիտի գտնե, այն նաեւ քեզ մե հետո քալիք թագավորություններն ալ վերջ պիտի գտնեն։ Եվ պատմությունը վկայ է, սիրելիներ, պատմությունը վկայ է։ Այսօր որքանալ չանդրադառնանք այդ պատմության, այսօր որքանալ անդեսենք պատմությունները մեզ մե առաջ եղող արձանագրված, բայց այդ պատմությունը վկայ է, որ չկա թագավորությունը, որ մնայուն է, չկա թագավորությունը, որ հավիտենական է, չկա մարդ Արարածը, որ ծնի եւ ալ չմեռնի, ինչպես որ այսօր բոլոր ղեկավարներն ալ այնպես կգործեն, որ իրենք կան ուրեմն պիտի մնան, չէ, երբ որ բահը կհասնի այս աշխարհեն մեկնումին, պիտի մեկնիս, թուն ուզես կամ չուզես, այնքան անեմ, որ եթե ծնար, ուրեմն նաեւ ավարտ մնալ ունիս, ինչպես կտեսես ժողովող գիրքը, իմաստունը Սողոմոն, ամեն ինչին ժամանակը կա, ծնելու ժամանակը կա, մեռնելու ժամանակը կա, ցանելու ժամանակը կա, հնձելու ժամանակը կա, ամեն ինչին ժամանակը կա։ Ուրեմն նաև, եթե թագավորության գլուխ հասավ Նաբուկոդոնոսորը, անոր ժամանակը կար, նաև ժամանակը կա, որ այդ թագավորության վարիչն ես։ Բայց տեսեք Աստծո ողորմությունը, տեսեք Աստծո քութը, Աստծո համբերատարությունը, Աստծո բարեհաճությունը հանդեպ Նաբուկոդոնոսորին։ Կարելի է Աստծո կողմ ամեն ինչ կարելի է։ Ինչպես կարելի է Նաբուկոդոնոսորը թագավոր, բռնագալ, բռնադեր, գոդորող, հափշտակող, գողոպտող, ավերող, գործանող, ինչպես այսպիսի թագավորի թագավին ասված արիտ կուտա։ Կարելի է։ Մեզի համար անկարելի է։ Մեզի համար անընդունելի է։ Մեզի համար անդրամապանական է իբրև մարդ, բայց Աստծո համար այդպիսին չէ, որովհետև Աստված մեղավորին մահը չուզեր, այլ Աստված ուզե անոր թարցի է բրգությունը, Աստված հագարակ է, Աստված թեմ է, Աստված նախանձախնդիր է, բծախնդիր է, Աստված չի սիրեր չարը, չարիկը և չարությունը, բայց Աստված նաև պատրաստ է, Աստված ինքը պատրաստ է մեղավորի թարցը ընդունելու, պատրաստ է հրավեր ղրգելու, հրավեր ոչ ուղելու մեղավորին, որպես այդ մեղավորը վերաթարնա։ Տեսեք Նաբուկոդոնոսորը ինչեր հրավ։ Եվ Աստված իրեն արիտ կուտա։ Այս իր տեսած երազը արիտ է։ Հիշեցնելու առաջին, որ Նաբուկոդոնոսոր քու թագավորություն հավիտենական չէ, քու թագավորություն պիտի գործանի։ Քեզ մետ ուրիշ թագավորներ պիտի կան, անոնք ալ պիտի գործանին։
Եվ մանավանդ ով է գործանողը, նույնիկն Աստված, ինչով այն թագավորությամբ, որ պիտի հաստատվի, եւ այդ թագավորությունը պիտի լա հավիտենական։ Այդ թագավորությունը սկիզբը կպատկերացնե քարոմը, լերնեն գսե պրծվեցավ քարը, առանց սերքի, եւ այդ քարը զարդվեցավ գսե այդ արձանին, եւ այդ արձանը ամբողջությամբ փշրվեցավ։ Ոչ թե միայն այդ արձանին գլուխը փշրվեցավ, ոչ թե միայն այդ արձանին մեջքի բաժինը կամ գուցքի բաժինը փշրվեցավ, ոչ թե միայն այդ արձանին ոտքերու կամ մատներու բաժինը փշրվեցան, այլ այդ ամբողջ արձանը եղածով փշրվեցավ, որ կնշանակի այդ արձանը խորքի մեջ ուրիշ բան չէ, սիրելիներ, եթե ոչ խորհրդանիշի ամբողջ մարդկային պատմության մեջ եղող թագավորություններու անցյալեն սկսյալ մինչև այսօր եւ դակավին քալիքին ինչպիսի թագավորություններ եկած են ու պիտի կան, այդ բոլոր թագավորությունները պիտի փշրվին ավարտին, որու թիմած Քրիստոսի բերած թագավորության թիմած, Աստծո բերած թագավորության թիմած։ Հոգ չէ թե ոսկե շինված է այդ թագավորությունը, հոգ չէ թե արծաթ է, բղինց է, երկաթ է, գավ է, խառնված է, ինչպիսին որ է այդ թագավորությունը, կարևոր չէ, ինչպիսի բռնադեր թագավորություն մնե, ինչպիսի բռնական թագավորություն մնե, կարևոր չէ։ Այդ քարը առանց ցերքի, առանց մարդկային միջամտության, այլ խոսքով, այդ թագավորությունն է, որ հավիտյան պիտի մնա, հավիտյան կմնա, այդ թագավորությունն է, որ պիտի փշրե, եւ այդ թագավորությունը, որ քարոմը սկսած, պիտի դառնա լեր, հսկամը, եւ այստեղ եկեղեցական հայրերը այդ բոլորի մեջ կտեսնեն բացատրությունը, որ առաջին իսկարիտով այդ քարը այն նույն քարն էր, որն համար խոսեցավ Քրիստոսինք, այն վեմը, որն համար նաև խոսեցան առաքյալները իրենց նամակներու մեջ, եւ ահավասիկ ես կտնեմ քարմը, որ քլորման պատճառ պիտի լա շատերուն համար, քայտապության պատճառ պիտի լա շատերուն համար, քարմը, որ պիտի դառնա նաև թագավորություն, եւ պիտի դառնա նաև հետո լեր, վեհություն, բարձրություն, ահավորություն եւ պիտի մնա հավիտյան։ Եվ հետաքրական է, որ ասացվածի մեջ մեր հայրերը տեսած են այնպես մն, որ առաջին իսկ կարետով քարմն է, որ աննշան, շատ կարևորություն չտվող, եւ այդպես ալգսի ավետարանի մեջ, մարդիկ կարևորություն չտվին, անգույնակարմն է, որ մեկ թիթրին, կարևորություն չտվին, բայց անգույնակար է, որում վրա պիտի կառուցվի Քրիստոսի եկեղեցին, Քրիստոսի թագավորությունը։ Եվ առանց մարդկային միջամտության, նաև մեր հայրերը տեսած են անուն մեջ, նույնիսկ Քրիստոսի ծնունդը, Մարիամի արքանտեն, առանց մարդկային միջամտության, այդ Սուրբ Հոգիով հղացած։ Եվ այդ նույն թագավորությունը պիտի լա հավիտենական։ Այդ նույն թագավորությունն է, որ գալիք թագավորությունները պիտի փշրե։ Եվ եթե հարցնեք, ուր է բայց դակամին չէ փշրված, կամ չեն փշրվիր, ընդհակառակը ժամանակ առ ժամանակ նոր թագավորություններ կան, հատված այլ էր, ինչպիսի թագավորություններ պիտի կան սիրելիներ, ոսկիով, արծաթով, բղինցով, երկաթով եւ գավով խառնված, մատներով, ոտքի մատներով, դասով, ինչպիսին լան, այդ բոլորը ավարտին պիտի փշրվին, որտեղ ավարտին Տերունական աղոթքը, որ հաճախ մենք աղոթենք, այդ փափակով եւ այդ խնդրանքով եւ այդ ակնկալությամբ եւ սպասումով կապրենք մենք ինչը, եթե ոչ քու թագավորությունը թող կա, այս թագավորությունները չեն, որ մենք կփնտրենք սիրելիներ, մենք որքանալ ընդրություններ ունենք, մենք որքանալ քվեարկություններ ունենք, մենք որքանալ сайн դանք, մեր վստահությունը որ թագավորության վրա դրած ենք, մեր վստահությունը որ անձերու վրա դրած ենք, եւ այսօր ցավոք սրդի, հարկանքով հանդերձ, ի հարկանս, այն անձերուն, որոնք ղեկավար թասու մեջ են, բայց մարդ արարածը, որու է որ պետք է վստահի, գներեք արդայության, եթերպեք ես մարդ որպես գվստային քեզի, թում որպես մարդ, գնմանի Քրիստոսի խոսքին, բույրը բույրին առաջնորդ, երկուք տալ փոսը բիդինան, Որտեւ ես դգար մարդ եմ եւ եթե երբեք ես կվստահեմ մեկ այլ ուրիշ դգարիմը կնշան երկուքս ալ խեղճ ենք բայց երբ որ մարդ արարածը որքանալ ունի ղեկավարման եղանակը
որքանալ գհետևի ղեկավարման եղանակիմը, առաջնորդիմը, թագավորիմը, գուսականիմը, գարավարիչիմը, ինչպիսի ալ դիտողներ որ ուզենք տալ, բայց եւ ամես ավարտին որու է որ կվստահենք մենք, որու է որ պետք է վստահենք մենք, եթե ոչ միայն Աստուծո, այսօր վգա է մեր պատմությունը, այսօրվան իրավիճակը ինչ է, մենք այսօր տագնապի մեջ ենք որպես ազգ, որպես ժողովուրդ, մեր վստահությունը որի վրա ենք դրած, շրջանի թրացի, թուր թրացի պետություններու յուրաքանչյուրը իր շահեր ունի սիրելներ, յուրաքանչյուրը իր հաշիվներ ունի, եւ ադոր ամարալ Սամոս 2 եւ 20 աչքերս դեպի լերները բարձրացուցի, ուրգե իմ օգնությունս պիտի կա, իմ օգնությունս դիրոճմեն է որ պիտի կա, որ արավիչն են երկնքին ու երկրին, ահա նույն այս վստահությամբ, նույն այս համարձակությամբ, Թանիելը ինք քաչություն ունեցավ, թագավորին դիմացելու եւ իրեն ասելու, ինձի ժամանակ տուր, ինձի ժամանակ տուր քու երազդ պատմեմ եւ այդ երազիդ բացատրությունը տամ, ոչ թե ես, այլ այն Աստվածը, որ արարիչն է երկնքին ու երկրին, այն Աստվածը, որ գաղտնիքներ հայտնողն է, եւ այս բացատրությունները տալի հետո փոքրիկ հատվածը մնացած է մեզի երկրորդ գլուխ ավարտելու համար, եւ այդ հատվածի մեջ Նաբուկոդոնոսորը գուկա վկայություն մտալու։ Եվ տեսեք թե ինչ կպատահի, երբ ասված սկիզբեն նախքանած գոդորածները Երեմիայի ջամփով ասած էր, անոնք որոնք ուզեն ողջ մնալ, պիտի ստրուկ քերի երթան թեպի Բաբելոն, անոնք որոնք չեն ուզեր երթալ, պիտի սպանվին եւ գոդորվին Երուսաղեմի մեջ, իսկ անոնք որոնք պիտի երթան Բաբելոն, պիտի չերթան բարձավես իրենց կյանքերը փրկած ըլլալու համար, այդ պիտի երթան որպեսզի այնտեղ վկայություն տան Աստուծո համար։ Եվ այս երիտասարդները Բաբելոն երթալով չկացին բարձավես արքունիքի մեջ, բալադի մեջ թիրք պաշտոն դիտողոս ունենալու, այլ կացին որպեսզի բալադի մեջ թագավորին դիմաց, թագավորին ներկայության, թագավորին տեսած երազի ջամփով խոսին ճշմարիտ Աստուծո մասին։ Եվ ավասիկ երազմը, որ ինքնին գթարնա թասընթացք, երազմը, որ ինքնին գթարնա արիտ, որ թագավորը ինքը բահմը անդրադառնա, թագավորը ինքը բահմը թարցիկա, եթե երբեք եկավ, որտեղ գրնա նաև չկալ։ Բայց այս բարակային հատվածը ինքը գուկա եւ մեզի կներկայացնե, ըսելով այն ադեն Նաբուկոդոնոսոր թագավորը իր երեսի վրա ինգավ ու Թանիելին երկրպագություն հրավ եւ հրամայեց, որ ընձա եւ անուշ հոդեր մատուցանեն անոր։ Այս բոլորը լսել է հետո Նաբուկոդոնոսորը ինք, որպես թագավոր, որպես բռնակալ, բռնատեր, իշխան, թագավոր ամբողջ այդ տարածաշրջանին, ինք քերին գինա եւ երկրպագություն գնե որում Թանիելին, ով է Թանիելը, ստրուկ, քերի եկած Երուսաղեմեն։ Հիմա խորքի մեջ ով է ստրուկը, Նաբուկոդոնոսորն է ստրուկ, Թանիելը չէ ստրուկ, մարմնով ստրուկ է միգուցե, բայց հոգիով ազատ է։ Նաբուկոդոնոսոր մարմնով կգարձվի, որ ազատն է, բայց հոգիով ստրուկն է։ Եվ Նաբուկոդոնոսորը ինք, որ քերի փերած էր այդ երիտասարդները, ինք գինակետին երկրպագություն ընելու Թանիելին եւ հրամցնելու իրեն այնպիսի փառք ու բադիկ, դալու իրեն այնպիսի ընձաներ, որ ոյ մեկուն դեղացի որպես չեր դրված այդպիսի փառք ու բադիկ։ Եվ տեսեք ինչ կսե։ Թագավորը Թանիելին պատասխան տվավ ու ասավ. Իրավ թե ծեր ասվածը ինք է ասվածներուն ասվածը եւ թագավորներուն դերը ու գաղտնիքները հայտնողը, որտեղ թուն կարող եղար այս գաղտնիքը հայտնելու։ Տեսեք, իր տեսած երազը արիթ եղավ իրեն թագավորին, որպես այս թավանությունը տա։ Որտեղ Նաբուկոդոնոսորը իմացավ, գիտավ,
որ ոչ ոք կրնա մարդկային միտքը, մարդկային կարողությունը, մարդկային փանականությունը չի կրնար ընել այն ինչ որ ինք ուզեց որ դեղի ունենա։ Այսինքն, երբ որ ինքը երազմը տեսավ եւ բարդացրեց, հրամայեց, որ ոչ թե միայն իր տեսած երազը ինք պատմե, որբեսի հմայողները, գախարտները, քինունները, իմաստունները, ովքեր որոնք են երազադեսները բացատրությունը տան, այն նախ ուզեց որ այդ մարդիկ իր տեսած երազը պատմեն, հետո անոր բացատրությունը տան։ Եվ երբ որ ահավասիկ Թանիելը ինք, նախքան այդ բոլորին փոխանցելը հստակեցուց, ըստ համար որ թագավոր, ես չէ որ քեզի հիմա պիտի հայտնեմ, այլ այն Աստվածը, որ երկնքի մեջ արարիչ է, ստեղծիչ է այս ամբողջ երևած ու աներևույթ բաներուն, ինք է որ քաղաքնիկները կհայտնեն Եվ ինք է որ հայտնեց ինձի, որպես ես ալ քեզի հայտնեմ։ Եվ տեսեք առաջին իսկ առիթով Թանիել հստակեցուց Նաբուկոդոնոսորին, ցևոմը ջանցուց Նաբուկոդոնոսորին, որ ով է այն Աստվածը, որում մասին մենք պիտի խոսի մեզ։ Ով է այն Աստվածը, որ ես պիտի ծանոթացնեմ։ Եվ խորքի մեջ քեզ պիտի ծանոթացնեմ, նույնիսկ այդ երազին ջամփով, որ թուն այդ երազը տեսար։ Եվ ահավասիկ Նաբուկոդոնոսորը գուկա եւ գթավանի եւ գսե իրավցնե իրավ թե այն Աստվածը որում մասին թուն վկայեցիր իրավ Աստվածն է եւ Աստվածներուն Աստվածն է իմը դի ունի որ այդ Աստվածները ուրիշ բան չեն եթե ոչ այդ գուրքերն են որոնց ծանոթ էին Նաբուկոդոնոսոր իր շրջանի այդ գուրքերն են իր բաշտած արցաններն են Եվ անոն խորքի մեջ ոչինչ են, որև չգրցան ընել այն ինչ որ ինք ուզեց որ ընեն, այլ այն Աստվածը, ճշմարիտ կենդանի Աստվածը, քաղաքնիկներ հայտնող Աստվածը, ինք է ճշմարիտը, որն համար գուկա Նաբուկոդոնոսոր այդ թավանությունը տալու, եւ ոչ թե միայն Աստվածներու Աստված է գսե, այն նաեւ թագավորներուն թագավորն է, թագավորներուն դերն է Մենք եթե թագավորներ ենք, եթե ինքը թագավոր է կնշանակե, դակավին դեր մգա իր մե ավելի բարձր։ Եվ այս բոլորը ինչ ցույց կտան սիրելիներ։ Այս բոլորը ցույց կտան, որ Թանիել, այնպես ինչպես նաև իր ընկերները, ունեին վստահությունը, թե ինչպիսի պայմաններում մեջ ալլան, Ինչպիսի կացությանց մեջ ալլան, ինչպիսի գարքավիճակի մեջ ալլան, ազատ թե կամ թեկերի կամ ստրուկ, ունին կապվածություն Աստծո հետ։ Դերի մեջ չէ իրենց կապվածությունը Աստծո հետ։ Եթե այսօր Երուսաղեմի մեջ չեն, Բաբելոնի մեջ են, կարևոր չէ։ Եթե անցյալին ազատ էին, այսօր ստրուկ են, կարևոր չէ։ Եթե անցյալին լավ էին, առողջ էին, բայց այսօր դժվարին պայմաններում մեջ է, կարևոր չէ։ Բայց ունին կապվածությունը, ունին վստահությունը, ունին հույսը եւ ապավենը, որ երբ որ խնդրեն Աստծո, Աստված պիտի տա իրենց։ Եվ ի՞նչն է տալու նպատակը, եթե ոչ վգան դառնալու նաեւ Աստծո մասին խոսելու շրջապատի մեջ, նույնիսկ թագավորին, նույնիսկ բալադի մեջ։ Եվ այս է ամբողջ մի բանին, որ այսօր մենք, եթե դժվարին պայմաններում մեջ ենք, նեղություններում մեջ ենք, խնդրենք Աստծո, աղոթենք ինչպես որ Թանիելը ինք առանցինը չաղոթեց, խնդրեցին ընկերներեն, Սեդրագեն, Միսակեն, Աբեդնագոն, ըստ համար միասին աղոթքի կանգնենք, միասին խնդրենք Աստծո, առանցին եթե խնդրեր պիտի դրվեր, բայց տեսեք այնտեղ միասնության հասկացողություն մը կա, հավաքականության հասկացողություն մը կա, Մարմնի տարբեր անդամները փոխ-փոխի քանու հասկացողություն մը կա, ինչպես պիտի ասի Պողոս Արաքյան, Մարմնի մեջ աչքը չի գնար ագանչի լսել ես քեզի հետ գործ չունիմ, ագանչը քիթին չի գնար լսել ես քեզի հետ գործ չունիմ, ցերկը մյուս ցերկին չի գնար լսել ես առանցին իշխանություն եմ, այլ բոլորը գսե փոխ-փոխի քանով, գապված լալով այդ հոթերով, եւ այդ հոթերը կներկայացնեն Պողոս Արաքյան որպես Քրիստոսի սիրով գապված Եվ այսօր ինչ է մեր վիճակը, այսօր մենք աննեղության և դժվարության մեջ ենք,
Այսօր մենք կարծես երազիմը մեջ ենք, որում բացատրությունը չունենք, որում ելքը կարծեք չենք տեսնել ուր թեպի գերտանք։ Այսօր պատերազմի վիճակի մեջ ենք, անելգացության մեջ ենք, կարծեք այնպիսի վիճակի մեջ ենք, որ այլևս մնացած ենք կարծեք անօգնական, բայց այդպես չէ։ Ունենք մեր օգնականը, ունենք մեր հույսը, մեր ապավենը, մեր փրկությունը, Հիսուս Քրիստոսը, Աստծո ներկայությունը, բայց նաև հատվածը մեզի կսորվեցնե, որ Դանիել 5 աղոթքի կանգնեցավ եւ նաև խնդրեց իր ընկերներեն, իր բարեկամներեն, թուգալ աղոթքի կանգնեցեք։ Այսօր մենք աղոթքի կանգնած ենք, այո։ Այսօր օրական տրությամբ, շաբաթական տրությամբ աղոթք տեղի ունենա տարբեր շրջաններում մեջ, բայց չհուսահատենք։ Այսօր համար գաղոթենք, ավելի կսասկանա վիճակ, այդպես չսենք։ Այդպես մենք մեզ չխապենք, այդպես նաև խապողը չարիքը մեզ չմոլորեցնե, զգուշը լանք նաև։ Այսօր մենք շարունակենք աղոթելը։ Եվ Քրիստոս այդ է որ գսեր, աղոթեցեք եւ երբեք մի ցանցրանաք, մի հոգնիկ, մի դերի տակ աղոթել է, շարունակեցեք աղոթելը։ Տեսնելու համար Աստծո մեծամեծ գործերը։ Եվ Աստված ընելիք ունի, Աստվածը սելիք ունի, Աստված անպայմանորեն պատկամ ունի, եւ այս բոլորին տակ Աստծո մատը կա, Աստծո մեծ ծրագիրը կա։ Միգուցե մենք այսօր չկարենանք տեսնել մեր սովորական աչքովը, մենք այսօր չկարենանք հասկանալ մեր սովորական մտքովը, բայց թող որ մեզի դրվի համբերությունը, թող որ մեզի դրվի իմաստությունը, որպես կարենանք տեսնել հերուն, կարենանք տեսնել Աստծո փերած փրկությունը, չհուսահատենք, չվհատենք, տեղի չտանք, ընդհակառակը քալենք առաջ, պատերազմի թաշտ, ոչ միայն սովորական պատերազմի թաշտը, այլ նաև այսօր յուրաքանչյուրիս դեղը, ինքն իր դեղի մեջ, ինքն իր պայմաններում մեջ, պատերազմի թաշտ է, չարը իքին ամեն ինչի, իր մխացող նետերը գարձակ է մեզ մեր յուրաքանչյուրին, եւ առաքյալը չի հուսահատիր, ընդհակառակը առավել եւս քոդ է բնդված, առավել եւս խրախուսելով իր հավատացյալները գսե ծեր վրա արեք Աստծո սպառազինությունը, որպեսզի թեմ տնենք չարին արձակած բոլոր տեսակի մխացող նետերուն։ Եվ անորոմանալ Դանիելի հիշենք, Դանիելի բարական, որտեղ եթե պատմությունը շարունակվի, պիտի տեսնենք նույն այս Դանիելը եւ իր ընկերները, որոնք նշանակվեցան բալանի մեջ ավելի բարձր պաշտոններու, քիչ մե հետո նույն այդ Նաբուկոդոնոսոր թագավորը, որ վկայեց, թավանեցավ, ծեր Աստվածն է ճշմարիտ Աստվածը, հետո սակայն հաջորդին պիտի տեսնենք, որ պիտի մորնայինք զինք եւ պիտի դառնա իր ինքնության, պիտի դառնա իր վիճակին, ինչ որ գիտեր, ինչ որ սորված էր, ինչ որ իր մտքի մեջ ուներ որպես ծրագիր։ Բայց հատվածը առնենք նախ ինքն իր մեջ, այսօրվան հատվածը մեր այսօրվան իրականության հետ կապելու եւ տեսնելու, ինչպիսի թագավորներ ալ կան սիրելիներ, ինչպիսի թագավորություններ ալ պիտի կան, մեկ բան որոշ է, որ Աստծո թագավորությունն է, որ հավիտյան պիտի մնա։ Եվ այդ թագավորության համար է, որ մենք կաղոթենք եւ ասենք, քու թագավորությունը կա, քու կամքը դլա, ինչպես որ երկնքի մեջ, նույնպես էլ երկրի վրա։ Եվ թող որ Աստված մեզի տա այդ համարձակությունը, մեզի տա այդ ուժը, կարենալ այդ վկայությունը տալու համայն աշխարհին։ Եվ բադահական չէ սիրելիներ, բադահական չէ։ Ինչը բադահական չէ։ Ամբողջ պատմությունը մարդկային եւ այս բարակային հայ ժողովրդի։ Մենք հաջող կթավանենք, կսենք, մենք առաջին պետությունն ենք, քրիստոնեություն ընդունած, հավատքը ընդունած, այդ բահը այսօր ճիշտ այդ է, ուր է մեր այդ հավատքը, ուր է մեր այդ վստահությունը, աշխարհին վկայենք։ Եվ այսօր այդ ժողովուրդն է, որ կհալածվի, այսօր այդ ժողովուրդն է, որ կկոտորվի,
Եվ համայն աշխարհ գտիդե, համայն աշխարհ գտիդե այսօր։ Գվելուծեն, գքննարկեն, գարդայդվին, գփողոքեն, գտադաբարդեն, տարբեր արտահայտություններ գլսենք, կտեսնենք։ Անտիպատերազմը կշարունակվի, անտի մեր նահատակները թիվը գավելնա, անտին ծնողներ առավել ևս ցավով գլեցվին, իրենց զավակներուն, իրենց ամուսնույն, այսպես ասած նահատակության, չեմ ասել գորուստ, որտեղ քրիստոնեությունը չի հավատալ գորուստին, քրիստոնեությունը կհավատա կյանքին, եւ անոր համար կգոչենք նահատակներ, անոր համար կգոչենք ննջեցյալներ եւ ոչ թե մեռածներ, որտեղ մեր Աստվածը, որուն կհավատանք, Աստվածն է Աբրահամին, Իսահակին, Հակոբին, մեր Աստվածը, որուն կհավատանք, կենդանիներու Աստված է, կյանքի Աստված է եւ ոչ թե մահվան։ Ուստի Սամոսի բարերը վերհիշենք եւ ասենք. մեր աչքերը քեզի կբարձրացնենք, որով Աստված, մեր աչքերը քեզի կբարձրացնենք, որ մեր օգնությունը պիտի գա, որտեղ մեր օգնությունը միայն քեզ մե է, որ պիտի գա։ Զորացուր մեզ, զորացուր այդ բանակը, որպեսզի պատերազմի չարին թեմ, որտեղ մեր պատերազմը չարին թեմ է, սիրելիներ, մեր պատերազմը չարին թեմ է, չարին, չարիքին ու չարության, եւ այդ պատերազմը վստահանք, որ Աստուծո թեմ է, Աստծո ժողովրդին թեմն է։ Այդ հավատքով է, որ մենք լեցված ենք, Աստծուց խնդրենք, որ զորացնե մեզ, որպեսզի հավատքի մեջ ամուր մնանք, որպեսզի մեր այդ հավատարմության մեջ հաստատում մնանք եւ դեղի չտանք, չհուսահատենք, որտեղ մահ իմացյալ մահ է, եւ որ անմահություն կա մեր մեջ։ Եվ թող այսօրվան հատվածը մեզի դա նաեւ արիթը մտածելու, արիթը խորելու, խոգալու եւ անով մեր հավատքի կյանքը լեցնելու այնպես որ Աստված ինք ծրագիրներ ունի եւ այդ ծրագիրները պիտի կատարվին անպայմանորեն։ Բայց մեզի դոդա այդ իմաստությունը, որպես մենք ճիշտ ձևով տեսնենք, լսենք, կարդանք, հասկանանք եւ ըստայնը նաեւ մեր քայլերը առաջ տանենք Աստծո կամքին համաձայն։ Եվ եթե երբեք Նաբուկոդոնոսորին թավանեցավ, չթավանեցավ բարձավես, ասելու, շատ շնորհակալ եմ, որ այս բացատրություն դրվեցավ ինձի եւ հիմա կհավատամ, որ այդ բացատրություն տվողը գաղտնիքներ հայտնող Աստվածին կենթակարակը։ Ասիգա արիթ է Նաբուկոդոնոսորին թարցի գալու։ Ասիգա արիթ է Նաբուկոդոնոսորին զասված ճանչնալու ոչ թե միայն գաղտնիքներ հայտնող, այլ զասված ճանչնալու որպես ողորմած, որպես գթած, որպես բարեհաճ, որպես համբերատար, որտեղ Աստված մեղավորին մահը չուզեր, այլ անոր թարց եւ բրգությունը, բայց նաեւ Աստված, նույն Աստվածը գորուստի կմատնե ամպարիշտը։ Ամպարիշտը այն է, որ չի հավատար Աստծո։ Ամպարիշտը այն է, որ չի վերադառնալ Աստծո, չուզեր վերադառնալ Աստծո, ինչպիսի երազներ ալդասել են, ինչպիսի նշաններ ալդասել են, իր սիրտը կգարձրացնե եւ այնպես կգարձրացնե, ինչպես որ գարձրացուց փարավոնը իր սիրտը հանդեպ Աստծո, հանդեպ Աստծո ժողովրդին։ Եվ ինչ է աբաղճանը, ինք իր գարքերով միասին, փարավոնը իր զորքով միասին, Կարմիր ծովի մեջ ինգան ու խեղդվեցան։ Այս պատմությունները չեն պատմված, չեն արձանագրված, որպեսզի վրեժխնդրությամբ լեցվենք, որ մենք որպես գարտացողներ, այլ որպեսզի թաստիարակվենք, անոր մեջ տեսնելու Աստծո ողորմությունը, Աստծո սերը եւ խաղաղությունը մեկ կողմեն, մյուս կողմեն նաեւ Աստծո արդարադատությունը, որ Աստված որքան ողորմած համբերատար կսպասի մեղավորին դարձին, բայց միևնույն ժամանակ նաեւ արդար է,
իր դված խոստումին հավատարիմ է։ Ես պիտի բահեմ գսեի իններս, պիտի լսեմ իմ իններուս աղոթները, բայց միևնույն ժամանակ նաև պիտի հադուցանեմ ամբարիշտին ըրացին, պիտի գորուստի մատնեմ ամբարիշտը։ Եվ հիմա մեզի կմնա, եթե ամբարիշտության վիճակի մեջ ենք, զգուշ ըլլանք, իսկ եթե երբեք Աստծո հավատարմության մեջ ենք, վստահություն ունենանք, որ Աստված խոստացած է մեզ պահել։ Ուստի աղոթենք, չթատրենք աղոթել, ոչ թե միայն այս պատերազմին համար, այլ դակավին քալիք բոլոր պատերազմներուն համար աղոթենք, որբեսի Քրիստոսի փարերով, որբեսի այս օրերը գարջ ըլլան, այս օրերը իրենց ավարտ ունենան եւ կարենան թիմավորել զինք, որ պիտի կա իր փառքովը, այն քարը, որ պիտի դառնար լեր եւ պիտի տարածվեր ամբողջ աշխարհին, ամբողջ երկրներու վրա։ Հիսուս Քրիստոսի թագավորությունը։ Թող իրապես Աստծո ողորմությամբ եւ գթությամբ յուրաքանչյուրս արժանի ըլլանք այդ թագավորության ժառանգորդները դառնալու։ Բահաբան ամենայնի Քրիստոս, աչքո հովանի լիցի վերամեր, ի դվե եւ ի քիշերի, ի նստիլի դան, ի քնալի ճանապարհ, ի ննչել եւ ի հարնել զիմ երբեք սասանեցայց, եւ ողորմյա քո արարածոց, եւ մեզ բազմամեղացս, ամեն։